Stát směr a na vás zlov, důl ve zajistu, je to mez zvládný svět, vorbej svět měk tomu, kterou spadla na nás. Měk mi dáví les mezi porcučů, a je mě a zmezi čarej, zicho jarka je čun je vzor, čun je v park, a vidí a zesami denicami, i mastu čun, or Isus, důlinci mastu čun, ze svary sporel, je v posel, je v kodze, a radši čova amina i žám. I čar por toc, i panic je i kurzoc, pergiazis, je mormia, kvarnacoc, je vic a znameris. Amen. Pravice. Այսօր պիտի գանկանք միասնաբար 27-րդ սաղմոսը, այս սաղմոսը Դավիթակավոր ինքրած էր, Եվ այս ամոսի մեջը Դավիթակավորը կխնդրե, որ Աստված իր նեղության ժամանակ իրեն լսե և օգնության հասնի։ Վստահ եմ, որ մեր կյանքի մեջը ամեն կսալ, մեծ թե փոքր, զանազան տեսակի նեղություններ ունինք։ Եկեք այս ամոսը հոգիով կարդանք, որ Աստված մեր բոլոր տեսակի նեղությունները կապե և հասնի մեզի օգնության, որովհետև եթե Աստված մեզի հետ լա, մենք այլևս ոչ մեկ բանը չենք վախնար։ Երբ որ լույս կա, մանուկները չեն վախնար լույսեն, մեծ ձերն անգամ։ Իսկ երբ որ խավար կա, ամենք սարի կսարսափինք։ Աստված ինք է մեր լույսը, ինքն է մեր կյանքը։ Հետևաբար եկեք մեր ամբողջ կյանքը իրեն վստահինք, և այս սամոսը մեր ամբողջ հոգիով աղոթենք, որ դերը մեզի օգնական է։ Պատրաստ, ամենքս միասին 27-րդ սամոսը։ Դերն է լույսս և բարգությունս, որ մե պիտի վախնամ ես, դերն է կյանքիս ապավենը, որ մե պիտի թողամ ես, չար մարդիկ, որոնք հետս թշնամացած զիս կահած են, փորձեցին միսս ունել, սակայն իրենք վկարացան և հինգան, նույնիսկ եթե ամբողջ բանակը վրաս հարցակի, սիրտս վախ պիտի չսկա, նույնիսկ եթե ինձիտեր ճակատամարտ հարդարվի, դարձյալ Աստծով ինձ վստահի։ Մենք բան խնդրեցին տիրոջ մեն, և սա է առաջանքս, կյանքիս բոլոր օրեր տիրոջ մեջ մնագիր, ըմբոշտներ տիրոջ հայրչությունը, և զինք պաշտեր իր դաջարի մեջ, նեղության ժամանակ իր հարգին դակ պիտի պահել զիս, իր դաջարը զիս պիտի պատսպարե, ամուր ժայնի վրա պիտի կանքնե զիս, և հիմա գլուխս հարցր պիտի կանքնին, զիշ շրջապատող դշնամի երուսնեմ, և ուրախ աղարով զոհել պիտի մատուցանեմ տիրոջ դաջարի մեջ, պիտի երկեմ ու նվակեմ իրեն համար, ով դեր, լսե առաջանքս, երկեզ օգնության կգանչեք, որմե ինձի և պատասխանդուք, զիս պտրեցեք ըս իրդուն, և իմ սիրտս կեզի պատասխանդվան, կեզ կպտրեմ դեր, ինձ մեր երես մի տարձնեք, պարգության մեջ մի հերանար ինձ մեր ծարայետ, ում որ ինձի օգնական եղար, մի մեր շերսիս, և մի լգեր, ով աստված իմ պրգիչս, նույնիսկ եթե հայրս ու մայրս զիս լգեր, գիտեմ, որ ում դեր զիս իգնտիս, դեր ու ճամկած սորվեց ուր ինձի, և որպես իտշնամիներս չուրախանան, շիտար ճամկուն մեջ առաջորդեզիս, զիս մի մատներ հագարագորդներ ուսկը մահաջուրկին, որոնք սուտ բգայություն ունան, և ինձիտեմ ույն կհապեմ, ես կհապատամ, որ նիրոչ տարությունը մի տեսնեմ, ողջ է աշխարհի մեջ, ույսը նիրոչ վրատիր, զորացիր և կաչերին, ույսը նիրոչ վրատիր, ձեր ույսերը նիրոչ վրատրեք, որովհետև երբ որ նիրոչ հետ եք, ուրեմն դիրոչմով կաչ և զորավոր եք։ Եվ այսօրվան այս սամոսը սիրելնև մեր խորհրդածության մաս պիտի կազմ է, որովհետև պիտի տեսնենք, որ Աստված մեր հայրն է, մեր բոլորին հայրն է, և Հիսուս ինքը մեզ պիտի ասե, խնդրեցեք և պիտի դա ձեզի Աստված, խնդրեցեք և պիտի գտնեք։ Եթե այցեք սամոսը ինչպես կսե, քեզ պնդրեցի դեր, ով որ պնդրե, պիտի գտնե։ Լավ, այսօրվան հոգևոր երկու երկեր մի երկենք, մեկ հոգևոր երկմը և մյուսը շարականմը։
Arachina nabirvats Yesusi khachelutyan te Yesus inchpes mez gharavire yev ir shnorkova mez mer mevkeren gazadakre isk yekrort sharagana nabirvats Khristosi harutyan ech 3 miasin portsen gerken Դարաբանքին մեր церկերուն ռա թելեր գավեցին ամեն մեկ ավետարանը գարտալու ժամանակ եւ ասինք որ դեր նույնիսկ եւ աշակերտներ քեզ լքեցին բայց մենք չենք ուզել քեզ լքել եւ ուզեցինք Հիսուս մեր կյանքին գաբել եւ մեր կյանք տալ Հիսուսի կյանքին եւ ահավասի Հիսուս խաչին վրա են մեզ նայելով գսե սրից ես շնոր կուտամ հետեւաբար հոժար գամքով ես մահը հանսկարնեմ որպեսզի դու կավիդյան ապրի Ով որ Քրիստոսի կմոտենա, հավիտյան կյանք ունի։ Իսուս ինքը ասավ. Ես եմ կյանք եւ հավիտյունը։ Ով որ ինձ գուկա, հավիտենա ես պիտի չմեր։ Հետևաբար, եթե գուզենք եւ որոշենք այսօր հավիտենա ես ապրել, միակ ճամփան ունենք, այնալ Քրիստոսի ճամփանը։ Եկեք այս հոգիով այս անգամ երկենք Քրիստոսի հաղթական հարությունը։ Շարականը սիրելներ գսե, այսօր հարյավ մերելներեն, ով աննահ պեսան Եվ երկնավոր պեսան, ով է ամմա եւ երկնավոր պեսան, Հիսուս Քրիստոսը։ Քեզի ավելի սկտանք, որ ու գսե, ով երկրի վրա եղող հարս, եկեղեցի։ Մենք Հիսուսի հարսն ենք, եկեղեցին Հիսուսի հարսն է, իսկ Քրիստոս պեսան է։ Անորոշ ավելի սկտանք, որ ինչն ենք, օրդնյա իր ցայն ծնծության, ուրախության ցայնով կոչենք։ Քո Աստծուն, որ Սիոնի մեջ կփնակի, եւ Սիոնը սիրելներ մեր սրտերն են։ Եկեք մեր սրտերում մեջ աղաղակենք եւ ասենք Տեր Տուն մերելներեն հարություն արիր։ Հետեւաբար Քրիստոս հարյավի մերելոց։ Մենք դուն երկենք եւ վերջ Քրիստոս հարյավի մերելոց ենք։ Պատրաստ։ Այսօր հարյավի Oh.
Ես այսօր բոլորդ գողջուն եմ Քրիստոսի հաղթական հարության օգնյով։ Եվ գաղութեմ իմ սրդիս խորերեն, որ ինչպես որ Հիսուսի քայլերուն հետևեցանք և պարսացանք Քողքոտա, բայց մենք Քողքոտային վրա խաչված չմնացինք, այլ Քրիստոսի հետ հարություն արին։ Եվ ինչպես որ մերելոցի օրը, Թաղումի օրը, այսինքն Ուրբաթ օրը, ասինք նույնպես այստեղ կգտնենք ձեր բոլոր դժվարությունները, հիվանդությունները, նեղությունները, դրտմությունները, հոգերը, Քրիստոս ինքը իր գերեզման մեջ թողտաղե և այսօր վնե սկսյալ ձեզի նոր կյանք մտա, հարուցյալ կյանքը, որպեսի դուք կարենաք ձեր պազադած այս բոլոր տեսակի գաշկանդումներեն հանգիստ պաշտել դերը, խաղաղ ապրիլ այս կյանքի մեջը և ձեր ընտանիքներու մեջ սեր և խաղաղություն ունենալ։ Ես կուզեմ այսօր բարիկամուսն ախտեր շատ սիրելի նորեկ եկողներու, որոնք այսօր մեզի կմիանան հերավոր դեղերեն կամ մոտ դեղերեն։ Մեզի համար մեծ ուրախություն է ամեն անգամ, երբ նոր երիտասարդներ, նոր անձեր կան և կմիանան մեզի։ Մեր աղոթքը պիտի լա, որ հարուցյալ Քրիստոսը իրենց սրդի մեջը իր սերը և իր քաղցը նայված կտրոշմե, որպեսի գարենանք Քրիստոսի նայվածքի մեջ մեր կյանքը խոնարեցնել, Քրիստոսի կյանքի հայելի մեջ մեր կյանքը ազնվացնել և կաղցրացնել։ Եվ նաև ձեր բոլորը, ձեզ բոլորին բարիկամուսն կմաղթեմ և այսկե վերջ, ահավասիկ զատկե վերջ մենք առաջին որպես սերդողություն կսկսինք և առաջիկային դարձյալ ամեն երեք շաբթի կշարունակենք։ Հետևաբար անոնք, որոնք լուր չունին, կխնդրեմ, որ իրենց լուրեր փոխանցեք։ Բոլորիդ ի սրդե դարձյալ կգրտեմ, Քրիստոս հարգավ իմ մերելոց։ Ամեն, մենք հասած ենք արդեն Մատթեոսի ավետարանի 7-րդ գլուխը։ Տեսանք, որ 5-րդ գլուխեն Հիսուս լերան քարոզով մեզ բոլորս կհրավիրեն իր արքայության զավակներ դառնալու։ Այս գլուխը, 7-րդ գլուխը լերան քարոզին մեջ վերջին գլուխն է։ Եվ այս գլուխը երկու հանգրվանով պիտի նայինք, այսօր պիտի տեսնենք Մեգեն 14 համարները իսկ անգամին մնացյալը։ Առաջին համարները Հիսուս կխոսի տադելու մասին։ Պետք է մեկը տադել կամ ոչ։ Հիսուս կսե, մի տադեք ուրիշները, որպեսզի Աստվածալ ձեզ չտադել։ Այս համարը ճիշտ հասկանալու համար պետք է ասել, որ տադելու երկու ձև կա, երկու տեսակ տադել կա։ Առաջին, տադել մարդումը կործը և վարկը, երկրորդ, տադել նույնինքը մարդը։ Այսինքն, պետք է տադել մարդում կործը և կյանքը, թե ոչ պետք է տադել մարդը ինքնին։ Այստեղ Հիսուս կխոսի իրականության մեջ մարդը տադելու մասին։ Այսինքն, երբ կսե Հիսուս մի տադեք ուրիշները, ասել կուզե մի տադեք մարդիկը և ոչ թե մարդոց կյանքը, ինչ որ հիմա պիտի բացատրեմ։ Մեկ չէ տադել ոևէ մեկուն բնավորությունը, շարժարիտը կամ միտքերը, ներքին կյանքը և հոգին։ Առաքյալը կսե, ո՞վ ես տուն, որ գտադես Աստուծո ծառան։ Դերը ինք միայն գիտե իր հավատքին մեջ գանկուն է ադիկա, թե ոչ ինգած է։ Ոևէ մեկը սիրելիներ, գիտենք մեր թիմացինը հավատքի մեջ ամուր է, թե ոչ գործված է։ Եթե գիտնայինք, Աստվածներու պես գիտենայինք։ Եվ առաքյալ ադորաման գսե, ո՞վ ես տուն, որ պիտի տադես։ Գիշեք, Ղուկասու ավետարանի մեջ, 18-րդ գլուխ, երբ Հիսուս կխոսի Փարիսեցին և Մաքսարվորին արագի մասին, հոնդեղը Փարիսեցին ինչ կներ, գսեր, պարք ես Աստված, շնորհակալություն, որ ես
Շաբաթ երկու անգամ ձոն կբռնեմ, որ եկեղեց դաջարին դրամ գտամ, եւ գսե այս մաքսավորին մեզ մեղավոր մեկը չեմ։ Այսինքն, փարիսեցին ինքսին ավելի բարձր գտի, դե, եւ մաքսավորը մեղավոր, անպետք մարդ։ Եվ Հիսուս գսե փարիսեցին երբեք չարտարացավ, որ դե ոչ էլ մաքսավորը ձունգի է գած գործ կգծեցել եւ գսել մեղա դեր, մեղա, ես մեղավոր եմ։ Ուրիշները թադել արհամարելու համար, ըստորնացնելու համար, ցած մագարտակի չեցնելու համար, անիկա ինքնին մեղք է սիրելներ։ Ով որ այսպես կնե, հստակ է, փարիսեցի ինքը կնմանի, որ ինքզինք ավելի արդար կնկատե։ Շատ մարդիկ կա մեր շրջապատի մեջը, որոնք իրենք զիրենք արդարացնելու համար միշտ ուրիշը մեղավոր կանեն։ Ճիշտ է, միշտ ուրիշն է մեղավոր, իրենք ամեղն են։ Եվ դժբախտաբար մարդիկ կա մեր մեջը, երբ որ ուրիշը սխալի ուրախանան, եւ ընդհակառակը գուզեն, որ ուրիշները սխալի են, գհաջոյանան, որ ուրիշները սխալի են, որպես իրենք ուրախանան, եւ մարդոց են, տեսակ, մենք արդար մարդ ենք, մենք սկանչելի մարդ ենք, եւ մարդիկ արգան, որոնք գախորժին սիրելիներ, լսել ուրիշի մասին փամփասանքը, ուր որ փամփասանքը ականջ երկար է, օ, ոստիղ լավ փամփասանքը, օ, նորություն կա, որպեսի քիչ յետքը, քիչ ավելի զարտարված, քիչ ավելի մեծացած ուրիշներուն ասում է։ Եվ ով որ այդպիսի բաներով ուրախանա, գնշագի որ իր մեջը սեր չունի, որովհետև սեր ունեցողը գսի արաքյալը չի նախանցիր, սեր ունեցողը ուրիշին վատությունը չի խորիր։ Իսկ տարբերանով երկրորդ ցևին տադելու, մարդու արարքները տադել, պետք է մեգումը կործերը արարքները տադել։ Այո, անհրաժեշտ է, որ մարդումը կործերը տադվին։ Պետք չէ մեղավորը տադենք, բայց պետք է մեղավորին կործած սխալները տադենք։ Այդ խոսքով, անցը պետք չէ տադենք, այլ պետք է անոր գադարած սխալ գործը ուղղենք, որովհետև մենք քրիստոնյաներս պարտավոր ենք իր արմով սրբակրվին եւ հավիտենական կյանքի ասնել։ Եթե տադելու այս իշխանությունը չլար, այդ բարակային ձրողները ինչպես պիտի իրենց զավակները սրբակրեին, ուսուցիչները ինչպես պիտի սրբակրեին իրենց աշակերտները, կամ կառավարությունները իրենց քաղաքացիները։ Ով որ զավակը, եթե ճիշտ ճամփու մեջ է, մայրը կամ հայրը գտա դե զավակը, կամ ուսուցիչը, երբ որ աշխատասեր աշակերտ ունի, իրեն պատմիշ կունա, կամ ղեկավարները, իշխանությունները գպաճեն անոնք, որոնք արտարություն կկործեն, հետևաբար կարևոր է մարդը չտադել, բայց մարդուն գործը տադել ուղղելու համար։ Եվ նայեցեք հաջորդ համարը ինչ կսել, որովհետև ինչ սկսպունքով, որ ուրիշները տադեք, աստվածար անով պիտի տածեցես, եւ ինչ չափանիշ որ գործածեք, նույն աստված պիտի գործածե ցեզ տադելու համար։ Եթե ուրիշները տադենք, աստվածալ մեզ պիտի տադե սիրելիներ, եթե ուրիշները կատաբարդենք, աստվածալ մեզ պիտի կատաբարդե։ Հստակ է, որ աստված մեզի հետ պիտի վարվի այնպես, ինչպես մենք ուրիշներուն հետ պիտի վարվինք։ Եթե մենք ուրիշներուն հետ վարվինք վադորեն, մի սպասեք, որ աստված ալ ձեզի հետ վարվի քաղցրորեն։ Չմոռնանք, որ բոլորսալ Քրիստոսի ադյանին դիմաց պիտի կանգնի։ Ոևէ մեկը, ամենամեծը մինչև ամենափոքրը, չգա արդար մեկը։
Եվ չկա մեկը, որ մանավանդ Աստծո Դատաստանին փախչի։ Ամեն մարդ պիտի դատվի։ Ըլլա հարուստ, ըլլա աղքատ, ըլլա գաթողիկոս, ըլլա առաջնորդ, ըլլա իշխան, ըլլա նախակա, ըլլա աղբահավաք, ըլլա ինչ տեսակ մարդ որ ըլլա, ամենքս այդ պիտի գանքնենք Աստծո Դատաստանին դիմաց դատվելու համար։ Եվ Հիսուս սկսե Դատաստանի օրը մարդիկ ամենեն աննշան իրենց բարապ խոսքերուն համար իսկ բիդի վճարեն, հաշիվ բիդի բանջիվ իրենց մեր, որդև Հիսուս կսե կու խոսքերով ոտ կեզ բիդի թատեն։ Ինչ որ խոսած ես, եթե եղբորդ հիմա ռսած ես, կեզի այդ խոսքի համացայն բիդի թատեն։ Եվ Աստծո Դատաստանը սիրելին է, չի նման իր մարդկային դատաստաններում։ Աստված մարդկային ձևով դատավոր չէ, Աստված արդար դատավոր է։ Հետևաբար, որքան ես ուշ ընլանք և չդատենք ուրիշները, և մանավանդ որքան ողորմած ընլանք, այնքան էլ Աստված մեզ հետ ողորմած մի դլա։ Եվ Սամոսը գսե, դեր, քու արդարությամբդ մի դատեր, այլ քու կտությամբդ զիսկապեր։ Որովհետև եթե Աստված իր արդարությամբ դատե, ով կարդարանա մեզ մեր, ոչ ոք։ Անոր համար, որքան մենք կուտ ունենանք մեր նմանին համտեր, այնքան ավելի գրնանք Աստծո մեջ ընտրել դեր, մեզ քու արդարությամբ մի դատեր, այլ քու կտությամբ։ Միայն Հիսուսի քուտով է, որ մենք կգնանք Աստծո արքայություն մտնել։ Եվ գսե երրորդ համարը, ինչու եղբորդ աչքի մեջ եղած շուղը, շուղը բզդիկ տախտագն է, շուղը գտեսնես, եթե չես անդրադառնար, թե աչքի մեջ քերան կա, մեծ տախտակ կա։ Գտեսնես եղբորդ աչքի մեջ բզդիկ տախտակ կա, բայց քո աչքի մեջ գսե Հիսուս մեծ տախտակ կա։ Մեր առօրյա կյանքի մեջ է սիրելին։ Հաճախ մենք իրարուքով կովիկ ու կան գսենք, ամա, տեսար, ասոր դղան ինչ ըրած է, ձո աչքը կորնա, ասոր աղջիկը նաև ինչ էր ըրած է, և այլն։ Դու կրնակ ավելի լավ բաները շարել, չէ։ Ամեն օրյա արաբոդյան սուրճի կավատի սուրճ, և այլն, և որ խոսակցություն գլա, կամ հանգարձ մեկը պատուանեն գտի դե, օ, ինչ ավոր, ավոր կեվ կնե, լավ լուրեր կշայի, հանգարձ ասոր տելեֆոն կնե, գսե, նայիր խոսքը մեջերնիս, մեկում պա մջսես, մի անքեզի գսեմ, ազիվ կոծեմ ուրիսին կպանա, նայիր խոսքը մեջերնիս, մի անքեզի գսեմ, ուրիշին չսես, և այդը, և այդ խոսքը մեջերնիսները արդեն խոսքը կուրս կնե, և գսկսի պարտանալ, և ինչ կլա, արդեն այդ բզդիկ հարցը, ինչպես ժողովուրդը գսե, մրջյունը փիղի կվերածվի, և մարդիկ ալ կան իրականության մեջ, քիշերը անգողին եւ որ գլուխնին բարձին գտնե, գսկսին երազել աչքերին բաց, գերազեն, գերեվագայեն, գկնանան, հաջորդ օրը գարտնան, գարձեն, որ իրական պատահած այդ դեպքի իրենց հետ։ Եվ հանկարծ գսկսին ամեն օրեկ տարածել, որ այսպիսի դեպքում պատահած է, բայց այդպիսի դեպք բարձրացակ պատահած չէ։ Եվ գսկսին մեծնալ, մեծնալ, մեծնալ։ Հիսուս գսե ավասիկ, գարձեք մեզի բարդագանություն հարցնված է, որ մենք երթանք ուրիշիմը աչքին ջմբիկը առնենք և ուրիշին աչքին հոնքերը քաշենք։ Գեցի էր, գամացր է, ասիկա էսթետեսիանի կով չես էրտար, որ մեզի աչքերը կոզմետիկ խանութ չես էրտար, որ աչքերը կծակրեն կամ հոնքերը մաքրե, ասիկա քերան է, աչքիտ մեջ հսկա դախտակ մգա, և այդ դախտակը սիրելեր թուն է, որ պետք է անես։ Միշտ մենք կփորձենք մեր թիմացինին բզդիկ հանցանքը տեսնել, բայց մեր մեծ հանցանքները գծացկենք, քորքին տակ կհավաքենք աղդողություններ, քորքը վրան գծացկենք, կամաց քորքը կպարսնա։ Եվ նայեցեք չորրորդ համար ինչ կսե, կամ ինչպես եղբորդ կսեց սկե, որ աչքիդ մեջ եղած շուղը հանեմ, երբ որ քերան ունիս աչքիդ մեջ, նույն նախատասությունն է, որ կգրտվի։ Սիրելիներ, մեր մեղքին պատճառով մենք այլևս չենք կարողանա, հստակ չենք կարողանա, որ հետո գարենանք ուրիշին աչքին շուղը, մեղքը դուրս անենք։ Իսկ մեր մեղքը հոգևոր գուրություն է,
մեր մեջը հոգևորապես մեր աչքերը կվիրցնե։ Ինչպես որ մեկը դգար աչք եթե ունենա, հստակ չի տեսնել։ Եթե գուզե հստակ տեսնել, կամ պետք է արնոց տնե, կամ պետք է կոնտակտ լենս տնե, եւ կամ պետք է լեյզեր ընդա։ Եթե ասոցը մեկ կադի չի տնենե, քեր գտեսնե, աչքերը լավ չի տեսնե։ Այնպես ալ սիրելներ, հոգին ալ աչքեր ունի։ Մարդ միա մարմին չէ, այլ նաև հոգի։ Հոգին ալ աչքեր ունի։ Եվ հոգին աչքին դիմացը քերանգա, այսինքն մեղկա։ Եթե այդ մեղքը չանեն, չեն կարնար սիրելներ դիմացինը լավ աչքով դեսնել։ Գիշեք շատ լավ գիշեք։ Եվ օրը Հիսուս իր աշակերտներուն հետ կեցած էր, հանգարց իրեն գիմը բերին, որ աղդոտ գինը, որնիկ գինը։ Եվ ամեն մարդ խոշոր կարերը ցերկ առած օրենքի համաձայն բերած էին, որպեսի կարգոցեին։ Բայց ուզեցին Հիսուսի փորձել, ասին՝ «Վարդապետ, մեր օրենքը գսե, որ այսպիսի գիմը պետք է կարգոցել սպանել»։ Դու ի՞նչ կսես։ Հիսուս՝ «Հա, հայր, քաղցր հայր»։ Եթե Հիսուս մեզիստ աստված մեզիստ ընծած է կարգոցելու համար, ինքը երկնքի մեր վրա կարգն է դարձել։ Հարցավ իրենց հսավ, ով որ ձեզ մե ամերն է, առաջին քարը թողնել է։ Եվ Հիսուս գլուխը կեդին, ասկսավ կեդինը կրել։ Երևակայացեք սիրելիներ, այն մարդիկը, որ քարը շարգած էին, կարծեք իրենց ցերկի մեջ այդ քարը վերածվեցավ խղճի քարին, եւ ասկացին, որ իրենց ցերկերը գամած-գամած կեդին ինչն է, որտեղ իրենց խղճերը մաքուր չէին։ Ոդեմ սկացիմ, որ այդ կարը իրենց մեղքն է, իրենց ցերկի մեջ։ Մենք մեր մեղքի կարերը գարնենք, կսկսենք ուրիշի վրա դել։ Ժողովուրդը գսե, երբ որ դուրդ աբագիե շինված է, ուրիշի վրա կարմին է դել։ Որովհետև բստիկ կարմը, եթե շենքի դպնա, շենքը կպնի։ Եվ կամ ինչ կսեն, աղդոտ ջուրի մեջը կարմին է դել։ Որովհետև վրա ինչ կուկա, աղդոտություն ցեղ կուկա։ Շատ զգուշ պետք է լինենք սիրելիներ։ Եմ նայեցեք Հիսուս կշարունակե գեղձավորներ գսել։ Նախ աչքիդ մեջ են քերանը հանել, որ գարենաս հստակ տեսնել, եւ ապա միայն եղբորդ աչքին շուղը հանել։ Անոնք, որոնք արդակնապես իրենք զինենք սուրբ կնկատեն։ Անոնք, որոնք արդակնապես իրենք զինենք հոգևոր կնկատեն։ Անոնք, որոնք իրենք զինենք աննման կնկատեն, անքին կնկատեն, Հիսուս կսե, «Զգուշ եղեք»։ Որովհետև մարդիկ կան սիրելիներ մեր մեջ, որոնց խոսքը և գործը դարբեր է։ Խոսինը շատ թյուրին է, լեզուն ամեն կողմը գրնա դառնա, բայց գործն է կարևոր։ Անոնք իբրև թե մտահոգություն ցույց տան, այդպիսի մարդիկը, «Օ, մենք մտահոգ ենք մեր հոգևոր եղբայրով, մենք մտահոգ ենք մեր հոգևոր քրոջ կյանքով»։ Բայց իրականության մեջ դու ինքդ ապեն, ինչպես Սամոս միջի աչքարտացին։ Եվ ոչ միայն դու ինքդ ապեն, այլ ուրախանան, երբ որ մեկումը վատ բանը պատահի։ Իրենց սրտի մեջ ուրախանան։ Քերանը սիրելիներ, որ Հիսուս այստեղ գսե, գրնանք նմանցնել մեր գեղձավորության։ Ադոր համար Հիսուս գսե, գեղձավորներ։ Եթե պապար քերանը մեր գեղձավորությունն է, մեր թադող ու թադաբարդող նկարակիրը, մեր հպարտությունն է, մեր ինքնարտարացումը։ Որքան ալ մեծը լա մեր եղբորը կործած մեղքը սիրելներ, ավելի մեծ է մեր մեղքը, երբ զինք կտադենք։ Որքան ալ մեծ մեղք կործած լա, բայց երբ մենք զինք կտադենք, իր անձը կտադենք, եւ ոչ թե կործը, այնա դեմ մեր աշխատանքը, մեր կյանքը ավելի մեղքի մեջ կործած կլանք։ Եվ ուրիշները տադելու փոխարեն լավ դիտելար, որ մենք մեզ հայերի մեջ ենք։ Երևակայեցեք, որ մեկը դկեղը լա, եւ դիմացին ասի, «Ապա ու ի՞նչ դկեղ է այս աղջիկը»։ Կամ ի՞նչ դկեղ է այս տղան։ Մեկը գտարանք ասեմ, «Ո՞ի հետ ես դու»։ Կամ երեսիդ նայեր։ Հին հայրով ասեմ, «Բիչի միտ նայեր»։ Չէ, այնպես ալ սիրելներ,
Աստված կուզես է որ նախտուն քո անձն նայե։ Քո աչքի մեջ իրանը նայե։ Հետո ուրիշին մար ուրիշին նայե։ Եթե եւ հեշտ չէ սիրելներ, դյուրին չէ։ Մեր անձնական աչքի քերան անելը։ Երևակայեցեք բզնիկ մազիկ մը եթե ձեր աչքի մտնե, ի՞նչ կլա, չի ցածներ։ Եվ միջև հանեք աչքը գգարմրի, գքերվի, գծավի նույնիսկ չէ։ Եթե մեկ մանավանդ վարժված չէ, մինչև մեջի մազը հանե կամ մինչև փոշին անե, հազար ու մեկ տեսակ ծևերու գտիմ է, գքեր է, արցուն կտապե, մեկ իր աչքի մեջ կպչե և այլն, տեսակ տեսակ։ Երևակայեցեք, որ մազ չէ մեր մեղ, կքերան է, ձարի չապ, դաղտագ է, և աչքը դուրս մի դիամես։ Եվ գրնա մեզ շատ ծավցներ սիրել էր այդ քերանը։ Գրնա նույնիսկ մեզը ստորնացնել, բայց հարդ չէ, ամեն բարակայի պետք է այդ քերանը անենք, որովհետև երբ մեր աչքի մեջի քերանը անենք սիրելներ, ավելի խոնար կլանք, ավելի գարեգից կդառնանք, ավելի կտարած կլանք, ավելի ողորմած կլանք, այլևս գտածրինք ուրիշները տադելել, և գսկսինք բարձ տեսնել, մեր աչքերը կբացվին օգիի, Եվ երբ որ բարձ տեսնենք, այնա դեն միայն գրնանք մեր եղբորը տեսնել այնպես, ինչպես Աստված կտեսնե մեր եղբորը, այսինքն կուտով, սիրով լեցում։ Եվ այնա դեն միայն սիրելներ մենք գրնանք ծեր կերկարել, այնա դեն միայն գրնանք ծել եղբայր, գիտես, աչքիդ մեջ շուր կա, այսինքն աչքիդ մեջ, հոգիդ մեջ մեղ կա։ Եվ ադիկա գնենք ոչ թե չարամտությամբ, այլ գնենք զինք ազատելու համար մեղքի կապանքներին։ Որովհետև մենք բարդավոր ենք իրար սփակելու։ Նայեցեք Արաքյալը ինչ կսել։ Եղբայրներ, եթե բադահի որ մեկը ոյև է մեկը հանցանքի վրա բռնվի, դուք որ Սուրբ Հոգիով կառաջնորդվիք, պետք է հեզությամբ զայն ուղիղ ճամփու բերեք։ Պետք է հեզությամբ ուղիղ ճամփու բերեք, ոչ թե հպարտությամբ, ոչ թե դատաբարդելով, այլ խոնարհությամբ եւ ողորմածությամբ։ Եվ ինչու մեկ չտադենք սիրելներ, գլխավոր երեք բաներով համար մեկ չտադենք։ Առաջին, որովհետև մենք չենք գիտեր մեր թիմացին հոգեվիճակը ինչ է, և մենք չենք հասկանալ ամբողջովին, թե մեր թիմացինը ինչ վիճակի մեջ է։ Երբեմն արդակնապես գոշտ ու գորդ նկատվող մարդը շատ խոնար հոգի մը կունենա, շատ բարի հոգի մը կունենա։ Երկրորդ, որովհետև մեր թադուններու մեջ մենք ուղիղ չենք անպայմանորեն։ Ովսաբ որ մենք ուղիղ ենք, ովսաբ որ մենք ուղիղ կգնանք թադել։ Երբեմն թադավորներ կան, որոնք ոճրակորձները Սուրբի տեղը հրճակեն։ Ովսաբ որ իրենց թադը ճշմարիտ այդ բարակային։ Այնպես էլ մեր անձնական կյանքի մեջը։ Երբեմն մենք չենք գիտեր հարցը, մեկուն կամ մյուսին հանկարծ արդար գանի, մինչև ճիշտ հակառակ եղած գլա։ Բայց խոճայի պատմության պես ավի չինեք, գիտեք խոճայի պատմությունը ինչ է։ Օրմը երկու ընկերներ իրար հետ կգրվին, գուկա մեկը խոճային կով գսե, խոճա գսե, ընկերս այսպես հրավ, այդպես հրավ, այդպես հրավ, այդպես հրավ, այդպես հրավ, մտի կնե խոճանին է, գվերջացնե, գսե թուն իրավունքն իսկ կրար սերտան։ Երկրորդ գուկա գսե այու, գսե ինչ է հարցը, գսե այստեղան ինձ այդպես հրավ, այդպես հրավ, այդպես հրավ, այդպես հրավ և այլը, խոճա մտի կնե, գսե թունալ իրավունքն իսկ կնա գսե։ Խոճային աշկերտը, գործավորը, ոտքերում դակնստած է մտիկ կներ, գզարվլա, գսե, խոճա էֆենդի գսե, դեսնեմ, որ երկուքին ալ իրավունք տվիր հրգեցիր, գտարնա, գսե, թուն ալ իրավունք ու գսկսե։ Մեր կյանքի մեջ ալ սիրելներ, հաճախ մարդիկ կան, ամենուն իրավունք ուդան, ամենուն իրավունք ուդան, շատ լավ իրավունք դալը, բայց ճշմարտությունները ծածկեն, եւ ինքն այդ դերևներուն դակ մնա, ադիկա վտանգավոր են այն։ Իսկ երրորդ մեկ չէ տադենք, որովհետև մենք ուրիշները լավ չենք սիրելներ, որ ուրիշները տադենք։ Ոչ ոք կրնա ուրիշը կրնա տադել այնինչ բան ներուն համար, եթե ինք ավելի լավը չնե։ Օրինակ, հայրեր և մայրեր չեք կնարդուք ձեր զավակներուս են, մեկ է գեղեցի է տա, և որ դուք է գեղեցի չեք կար։ Չեք կրնար ասել հայրեն խոսեցեք, և որ դուք հայրեն չեք խոսիր։ Չեք կրնար ասել, որ այս ինչը միրի չնեք, լավ չեց եսի, և որ դուք չե գնել։ Այլ խոսքով, ամեն մեկս մենք մեզ պետք է տադենք և շիտակ ճամպում ենք չտրենք։
Եվ որքան ուրիշի սխալին նայում սիրելներ, այնքան մեր սխալը գծածկվի մեզ։ Մինչդեռ որքան մենք մեր հոգիներու մեջ տապանցենք, այնքան ավելի կսկսի մեր սխալը սրբակրել, եւ այն ադեն հետամուտը լալ ուրիշի սրբակրելու։ Եվ նայեցեք 6-րդ համար Հիսուս սկսել. Ոյևէ սրբություն շուներուն մի տակ, ձեր մարգարիտներն ալ խոզերուն առջև մի նետեք, որպեսզի չլա թե զանոն կողքրդեն եւ դառնան ձեր վրա արձակին։ Շատ պատասխանատու խոսք է։ Հրեաներուն համար սիրելիներ, շունը եւ խոզը աղդոտ կենդանի կսեպեին։ Հրեաները բացարձակ կերպով խոզին եւ շունին արժեք չէին դար։ Եվ գիտեք ալ օրմը Հիսուս նույնիսկ մարդու մեջ են երբ որ սատանաներ հանեց, թևեր դուրս անեց, խոզերու մեջ կրկեց։ Գիտեք նաեւ որ թեև այս երկրի մեջ այնքան չի գա, բայց կան, ես անտիմեծա։ Անդեր շուներ կան, փողոցային շուներ, փողոցային շուներուն եթե ճաշ տաս քեզի կհաչե, ճաշ չի տաս նորեն կհաչե։ Մեր գյանքն ալ սիրելիներ այդպիսով լեցուն է։ Շուները եւ խոզերը այլապանական օրեն այստեղ գարձրասիրտներն են, նայեցեք, որովհետեւ այս հատվածը որ գաբունի վերինին հետ կնշանակի անոնք որոնք գարձրասիրտ են, անոնք որոնք գտադաբարդեն ուրիշները եւ դիտումնավոր գերով Աստուծո գահագարակին, անոնք գնմանին բիղձ կենդաններուն, այս շուներուն եւ խոզերուն։ Անոնք չեն գրնալ Աստուծո խոսքը, այսինքն մարգրիտները, մարգրիտը այստեղ Աստուծո խոսքն է, չեն գրնալ անոնք ընդունին։ Եվ անոնց այդպիսներուն համար անիմաստ է սիրելիներ հոգևոր բաներու մասին խոսիլը։ Մեկ չէ խոսիլ այդպիսներուն հոգևոր բաներու մասին։ Գիշեք, երբ որ Հիսուսի հերովտես մինի տադաբարդեր եւ իրեն հարցումներ արծուց եւ ասա որ ես իրավունք ունեմ քեզ տանելու, Հիսուս նույնիսկ չպատասխանեց այդպիսին։ Անիմաստ է խոսիլը որով։ Արագած սկիզբը գսե, հիմարին ականջներում մի խոսի, որովհետև քո խոսքերուդ իմաստությունը կանարքե։ Մեկ չէ հիմար մարդոց խոսի։ Հիմար մարդոց, այսինքն անոնց, որոնք չեն ուզեր մտի գնել։ Հիմա գվերատարնամ այս խոսքս ավելի կբացատրեմ։ Այս համարը սիրելիներ նաև կբացատրի Քրիստոսի մարմին եւ արյան։ Գիտեք, որ բադրակի ընթացքին հանգարծ սարգավակը երկե մի ոքեր ախայից, այսինքն անոնք որոնք երախային, այսինքն չեմ մրգրված, անոնք որոնք թերահավատ են, անոնք որոնք աբաշխարության ընթացքի մեջ են, թող չմոդենան սրբության, թող չմոդենան Քրիստոսի մարմին եւ արյան։ Որովհետեւ գիտեք, որ նաեւ եւ որ քանան աշխարհը վեր կբարձրացնի, ինչ կսե, իր սրբություն սրբոց։ Ի՞նչն է սրբությունը։ Քրիստոսի մարմին եւ արյան։ Իսկ սուրբերը ովքեր են։ Սուրբերը անոնք են, որոնք Աստուծո խոսքը գրեցեն եւ արժանի կնկատեն իրենց հոգիները Քրիստոսի մարմին եւ արյունը ճաշակելու։ Այդ խոսքով մենք են, որովհետեւ ասկերաչ բացատրած են սիրելիներ, սուրբ կնշանակի մաքուր, զատված, եւ մենք մկրտությամբ մաքրված ենք, զատված ենք, եւ հոգիով ալ պետք է մենք մեզ զատենք մեղքեն։ Եվ Հիսուսը սկսե իր խոսքերը չեն կրնար որպես սրբություն, բոլորին դիմացն է դել, բոլորին խոսին։ Եվ նույնիսկ անկարելի է, երևակայեցեք, որ դուք ֆանատիկ, զայրահեղ, էքստրեմիստ իսլամներուն Քրիստոսի մասին խոսիք։ Կմորթեն ձեզ։ Գիշեք նաև, որ Հիսուսը երբ Նազարետ եկավ իր քաղաքը, ոնդեղը հրաշքներ չկործեց, որովհետև մարդիկ չընդունեցին ինձ։ Եվ Հիսուս իր աշակերտներուն ալ պատվիրեց. այն քաղաքը, որ ձեզ կընդունի, ձեր դված խաղաղություն անոնց վրա առնա։ Իսկ այն քաղաքը, որ ձեզ չընդունի, ինչ ունեք, ձեր ոտքի փոշիները թոթվեցեք։ Այն խոսքով, այն մարդիկը, որ չեն ուզել լսել աստվածային ձեր դված պատկանները, մի օգնիկ։ Մեկ, երկու, տասը, քսան, ատկի վեր սրբությունները բեկ չէ իրենց դիմացնել։
Որովհետ է շատերու համար Քրիստոսի մասի խոսիլը հիմարություն է։ Գիտեք, երբեմն հավաքույտներու գնաք եւ գերտակ դեմը որ դու հազի մտնեք արդեն կոնտակտ կնաք։ Կսեք որ իմ դերը չի այստեղը։ Եվ հանկարծ մարդիկ կսկսին ծաղրել ցես։ Օ՜, Բարոն Գրիգոր, լսեցինք որ դուք եկեղեցիք երտակ։ Օ՜, Բարոն Թորքում, լսեցինք որ դուք Bible study երտակ։ Օ՜, դուք աբաշխարոնելու կով երտակ։ Եվ այլ։ Ավելի կփամը գրնասեն։ Եվ ի՞նչ վիճակի պետք է մատնվին մենք։ Ի՞նչ պետք է անել։ Եթե ասենք մենք չի խոսիլ այդ միսներուն, ուրեմն պետք է անդեսել, մենք չէ իրենց Քրիստոսի մասին խոսիլ։ Բրգության հրավերը իրենց ալ չփոխանցեն, որ Հիսուս ձեզ եկած է կանչելու։ Չէ որ Հիսուս վերջապես չի եկած միան արտարները կանչելու, այլ նաև մեղավորները։ Հիսուս չեկավ առողջները բժշկելու, այլ հիվանդները։ Հաճախ կպատահեց իրենք, որ երբ մենք մարդոց կխոսին Քրիստոսի մասին, կսկսին այնքան զորավոր հակաճարել մեզի, որ մենք երբեմն չենք կարող նույնիսկ պատասխանել։ Պատճառը գիտեք ինչ է։ Հոգևոր գուրություն։ Մարդ մինչև որ հոգին փակ կբահի Քրիստոսի դիմաց, չի գտնա հասկանալ ճշմարտությունները։ Անցյալին, երբ որ մեկ ելավսա որ աշխարհը գլորակ է, Ելան դախտակի վրա դրին իրեն գրակ դվին այրեցին։ Ո՞րդե մարդը չէին ապատար, որ աշխարհը գլորակ է, գարձեն որ դապակ է։ Այսօր մեր քրիստոնեական հավատքին կորձը այն կանալ թյուրին չէ։ Բիդի ծաղրվի կսավ Հիսուս, բիդի ալացվի, չարչարվի։ Բայց ինչ պետք է լա մեր ընթացքը։ Միակ ձևը, որ գրնանք մարդոց կրավել, ոչ թե հագաճարելով, ոչ թե ավելի դեմ դնելով, որ դեմը մենք ագսկսենք պարգանալ եւ մեր բարգուտյան ընթացքին չենք իրենք չխոսենք, միակ ձևը գիտեք ինչն է։ Երբ որ տուն քու կյանքովդ օրինակ կլաս, այլ խոսքով, ոչ թե միայն խոսքով պիտի իրեն փոխանցես, այլ նաեւ կյանքովդ։ Որովհետև մարդիկ կան, որոնք աչքերին հազար բացած են կուրած։ Մանավանդ երբ կհաջողես եկեղեցի Bible study, քեզի միտասեն, դուն եթե հոգևոր ես եւ այսպես ցանկդ կապրիս, երբեմն իրարու քայտակության պատճառ դլան, չէ՞։ Հաջող, անոնք որոնք միշտ եկեղեցի կան, խենթ ու խելար փամը գսեն հանկարծ ուրիշի եւ թիմացինը աստվելով գսե՝ դու հոգևոր ես հիմա։ Եմ մարդիկ, որոնք եկեղեցի չեն հաջողել արդեն, երբ որ գլսեմ որ եկեղեցի հաջողողները այսպիսի սխալ բաներ կկատարեն, ավելի կկայտակին։ Օրինակ մտածեցի։ Մենք որպես քրիստոնյա ժողովուրդ ինչպես կգնանք իսլամներուն, հրեաներուն, բուդդիստերուն կամ ովևէ մարդոց, օրինակ ըլլալ մեր քրիստոնեական հավատքով, որ քրիստոնեությունը սեր է, քրիստոնեությունը խաղաղություն է, քրիստոնեությունը ամեն իմաստով բարիք է, եւ որպես քրիստոնյա գարավարություն է, կհարցակենք այս երկրին կամ այդ երկրին վրա։ Զուրդեղը մեր անձնական շահերուն համար։ Որովհետեւ սիրելիներ, այս ասելը, չգարցենք որ մեր պայքարը միայն թուրսիներուն թեմ է, այլ մեր պայքարը ներսիներուն թեմ է։ Անոնք, որոնք Քրիստոսի չեն հավատար, այնքան մեղավոր չեն, որքան անոնք, որոնք Քրիստոսի անունը կգրեն, բայց Քրիստոսի նման չեն ապրի։ Եվ դիտումնավոր է այս հարցը, Սատանան ինքը կգործե, որովհետև Սատանան գուզե մեջեն ջեղք բաժնել։ Եթե դունին մեջ սիրելիներ, հայրը եւ մայրը եւ իրենց զավակները համացայն են 100,000, թուրսի ըսի սամները գրնան կամտել ընտանիքը, չեն գրնան կամտել։ Գիտեք երբ գրնան կամտել։
Երբոր հայրը կամ մայրը ըսի սաներում մտի կնեն, եւ իրենք ներսեն գսկսին կանտել։ Գսկսին իրարոտ անհավացանություն ստեղծել։ Գսկսին մեկը մյուսի նկատմամբ անվստահություն ունենալ։ Գսկսին հայրերը իրենց զավակներուն խորդ աչքով նայի։ Զավակները իրենց ծնողներին բաշխվի։ Այլապես, եթե մենք հավատքով ամուր ընտանիք ունենք, ինչպես կտա մեզի կանտել։ Հիվանդությունը մեր մեջ են է սիրել։ Որդը մեր մեջ են է, մեր մեջ են է, որ կգրծ է։ Եվ անոր համար, որ կան կարևոր է քրիստոնյային համար, այնքան է զգուշավոր ապրի իր կյանքը, որ կարենա իր կյանքով Քրիստոս ապրեցնել։ Այլ խոսքով, երբ որ կանեմ, մարդիկ ոչ թե իմ մեջս տեսնեն այսինչ անձը, այլ իմ մեջս մարդիկ տեսնեն Քրիստոսը։ Եվ այնադեն փառավոր են Աստված։ Ինչպես Պողոս Առաքյալ գսել. Ես չէ որ գաբրի մայլևս, ես մերած եմ գսել։ Քրիստոս է, որ իմ մեջս գաբրի։ Եվ հարցում, սիրելի եղբայր եւ քույր, Քրիստոս ու մեջդ գաբրի։ Առաքյալը գսել, ուր որ երթակ, Քրիստոս փուրեցեք։ Քրիստոսի հոտը թող տարածվի։ Գիտեք, երբեմն գյանքի մեջը, մեր ամենօրյա գյանքի մեջը, կոլոնիա գտնենք, պարֆյում գտնենք։ Մեկը մյուսին կհանդիպի, կհամբուրվի, կամ կովին կանցնի, «Օ, վա՜ու, բայց այսինչ լավ ոտ տրացես, քաշարել տրացես, դրակար տրացես, ինչ գիտեմ, դու գիտեք անունները, այսինչ կոլոնիան տրացես» և այլը։ Մյուսը գսի, «Հա, ուրգեք իծա, ես շատ գործածր եմ ասկե, ծանոթ եմ ձեզ ասոտը»։ Եթե մարդկային մեր կյանքի մեջ այս անուշահոդերը ծանոթ են, որքան ավելի սիրելին են։ Եթե մենք Քրիստոս ունենք, մարդիկ երբ որ դեսնեն ասեն, ահա վասիկ, մարդիկ, որոնք ոչ թե Քրիստոսի խոսքը կկարոզեն, այլ Քրիստոսի խոսքը գաբրին։ Եվ կարևորը ապրիլն է, չէ՞։ Ինչ կարժե, սատանաներն էլ գիտեն Հիսուս ով է։ Հիշեցեք, երբ որ ամեն անգամ Հիսուս մարդոց մեջ են սատանաներ դուրս միտաներ թևեր, մարդիկը չէին գիտեր դագավին Հիսուս ով է, սատանաները գսեին, «Հիսուս Աստուծո որդի, մեզի մի տան չէ»։ Գիտնալը չի պավեր սիրելին է, ապրիլն է կարևորը։ Այս կանը սրբությունները շունելուն չի անցնելուն, ըսկուշը լանք սիրելներ մեր հոգևոր ատամանտները ոդարդելուն չի անցնելուն։ Խնդրել և պնդրել, շատ կարևոր հատվածը։ Հիսուս կսե, «Խնդրեցեք Աստուծո մեջ, եւ պիտի դա ձեզի, պնդրեցեք եւ պիտի գտնեք, փախեցեք եւ պիտի բացվի ձեզի»։ Որովհետեւ խնդրողը պիտի ստանա, պնդրողը պիտի գտնե եւ փախողին առջեւ դուրը պիտի բացվի։ Եթե հունարեն բնակիրը գարտանք, այստեղ իրականության մեջ ոչ թե գսե, «Խնդրեցեք Աստուծո մեջ, եւ պիտի դրվի, պիտի դա ձեզի», այլ գսե, «Շարունակ խնդրեցեք»։ Հետո, «Շարունակ պնդրեցեք եւ շարունակ փախեցեք»։ Ոչ թե մեկ անգամ միայն, մեկ անգամ խնդրեցիր եւ վերջ, այլ շարունակաբար, Հիսուս ասաց, չէ՞, միշտ աղոթեցեք։ Մեր կյանքը եկեք նկատենք որպես ճանապարհորդությունը, ճանապարհը, որ ընթացքի մենք կճամփորդենք։ Ճամփու ընթացքին մենք պետք ունենք աբրանքներու, հագուստ, կոշի, կաբուստ, ինչ գիտեմ, գեղեցկություն եւ այլն։ Մանավանդ եթե մարդիկ կան, որ երեք օրվա ճամփորդություն ունենան, 12 վալիզով կճամփորդեն։ Եվ ամենից շատ բարգացողները երեք մարտիկը գլան, եւ որ գիները արդեն 3 բայսակը գոշի կլեցնեն, 6 բայսակը հագուստ եւ այլն, չէ՞։ Հավացան եք։ Աստված կսե սիրելիներ, Հիսուս կսե մեզի, այս ճանապարհորդության ընթացքին ինչ որ խնդրեք Աստծո մեջ, Աստված պիտի դա ձեզ։ Եվ մեր ճանապարհորդության ընթացքին մենք սիրելիներ չմոռնակ, այսօր Թյուրին է, տիկետ կգտնենք, օտարավ կնստինք, գնայինք հեռադեսի մեջը, որ ուր դեղն է, որ գեյթին է, գերտանք այդ կետը և կճամփորդենք, բայց անցյալին օտարավի վայրին չկար, ամենի առաջ օտարավը ցին էր։ Մարդիկ ցին վրա բնուսեին, քաղաքի քաղաք միջերտային, բնականաբար ճամփաներն ալ այսօրվան ճամփաներում ես ասֆալտված լույսերով չէին։ Եվ պիտի հարցնեին, պնդրեին։ Եվ նաև ոչ միայն պնդրեին, այլ եւ որ հասնեին քաղաքի մտուրները, դարպասները, պիտի դուրս զարնեին։ Հիսուսը հավասիք սիրել է մեզ, գարաչնորդ է, որ մենք գարենանք այդ վիճակին,
այդ ճանապարհության ընթացքին թիմել, որո՞ թիմել սակայն։ Գսե թիմեցեք Աստուծո մեջ եւ Աստված ձեզ մի դիտակ։ Արդյոք ի՞նչ պետք է խնդրենք Աստուծո մեջ։ Հիսուս չսեր երբեք ի՞նչ որ ցանկակ, ի՞նչ որ ուզեք մի դիտրվի։ Նո, որովհետև հանկարծ մեկը դարունակ կամ ուզե, օրնակ մեկը սե դեր Աստված, գաղաչեմ, գխնդրեմ, եղբորս քեշությունը լա։ Եթե Աստված ուրեմն միտ լսեն է, վերջացավ այդ մարդը։ Ասկերաչ թե պատմած եմ, բայց նորեն պատմեմ, եկեք։ Հրյային պատմությունը։ Եվ որ հրյա մա Աստուծո գսե, դեր Աստված, կեզ մե ուզելիքներ ունիմ։ Աստված գսե նայր, գուդամ քեզի, բայց ինչ որ կեզ դամ, քու բարեկամիդ դրացիդ երկու անգամ ավելի դիտամ։ Հրյային աշուն չի կա, բնական է։ Բայց ստիպած գսե լավ, գսե դուն ուզեմ։ Գելի Աստված իրեն դուն ուտա, իր դրացին երկու դուն ուտա։ Հրյան է չխայնունա։ Գսե խանութ ուզեմ, գելի խանութ ուտա, դրացին երկու խանութ ուտա, ավելի գխենտան։ Գսե զավակ ուզեմ, զավակ ուտա, դրացին երկու զավակ ուտա։ Հրյային այլևս հաշվում չի կարող, գտեսնե որ իր դրացին գեցած տեղը շնորհներ կարժանա։ Գմտածի, գմտածի, ի՞նչ քեշություն կգրնանել, որ դրացին ավելի քեշություն լա։ Գտարնա Աստծո, եթե դեր Աստված ին մեկ աչք սանեն, որովհետև Աստված իր դրացին երկու աչք կնա։ Է, ասենք աղոթք չի լսվի բնականաբար։ Կամ մեկը բանանի գեղեղ թե քեդի տապե, եւ ասե, հաջիս, հաջիս դեր Աստված, օրիորտս վրան թող գողի թողինա մեջ կդրվի։ Ասենք աղոթներ անլսելի կդար Աստծո։ Եդի բապար, չի գարցենք որ ինչ որ ցանկանք պիտի դրվի։ Հակոբոս Առաքյալն ասիլներ մեզ գսե, ձեր ուզածը չեք ունենալ, որովհետև Աստուծո մեջ չեք խնդրել, կամ կխնդրեք եւ Աստված չի դար, որովհետև քեշ նպատակով կխնդրեք ձեր հաճույքներում ծառայեցնելու համար։ Եթե քեշ նպատակով խնդրենք, մի սպասեք որ Աստված տա։ Կամ մեկը ասի որ եկեք աղոթենք որ այսօր այս ֆուտբոլի խումբը հաղթի։ Ինչ կա բունի ֆուտբոլի խումբը Աստծո հետ։ Իսկ եթե բարի նպատակով խնդրենք, Աստված անպայման պիտի դա սիրելներ։ Իսկ եթե ուշանա, մի ուսարի, մի ընգրկի, մի ուսախապտի, որովհետև Աստված գիտե հարմար ժամանակը մեզի երբ պիտի դա։ Շատ լավ գիտե հարմար ժամանակը։ Ինչպես որ մամամը, պապամը գիտե իր զավակներում հարմար ժամանակին գարիկ դալ, այնպես էլ Աստված գիտե հարմար ժամանակը երբ պիտի դա։ Գպավի որ մենք միայն Աստուծո վստահենք եւ Աստված գիտե դալը։ Եվ սիրելիներ, այս խոսքը հնդրեցեք եւ պիտի դրվի։ Ձեզ մե մեկը չսավ, ոչ ալ ես կսեմ։ Այս խոսքը Հիսուսի խոսքը։ Եվ Հիսուսի գավադակ, եթե գավադակ իր խոսքին ալ պետք է ավադակ։ Եվ Հիսուսի խոսքը զորություն ունի։ Հիսուս մեզի համար գսե, հնդրեցեք եւ պիտի դրվի։ Եվ բոլոր ժամանակներու համար է Հիսուս խոսքը։ Ոչ թե այդ ժամանակ միան աբրոդերուն համար։ Սակայն այդ խնդրանքի մեջ մենք պետք է խնդրենք Աստուծո կամքը։ Դեր քու կամքիդ համաձայնտոլա։ Հայրմերի մեջ էլ գաղոթենք, չէ՞։ Եղիցի կամք քո, քու կամքիդ համաձայն։ Հիսուսը Գեցիմանի բարձի մեջ էր։ Ասավ դեր, եթե ուզես հերացու բաժակը, բայց քու կամքիդ համաձայն։ Մենք ալ սիրելներ, ամեն ինչի մեջ Աստուծո կամքը եթե խնդրենք, հավատացեք, որ Աստված մեզ չի դկեր։ Աստված չի ցկեր մեզի դգարության մեջ, նեղության մեջ, չարչարանքի մեջ, եւ ինքը ցերկերը ձալել է, հա-հա-հա-հա, օխը նա քեզի, աղոր գդարա բիսկոր։ Աստված սիրելը չի բաղեցներ օխը սելով։ Աստված այն հայրն է, որ երբ որ քեզ դարաբանքի մեջ կտեսնե, գկրգե քեզ, եւ ինքը կալեք ու դեղը։ Աստված քու վահանը թե, երբ որ մարդիկ քեզ նետով պիտի հարվածեն, Աստված քեզ կկրգե։ Ինքը կդարձնե իր գրնակը, սիրտը կդարձնե։ Երբ որ մանուկը, եթե մանուկի ասեք որ ինչ եմ կսիրես ինձի, Ռաքել, ինչ եմ կսիրես ինձի, ցերկով ցույց տուր։ Դեսա ինչ եմ ցերկերը բացավ։ Եթե Հիսուսին ասեք որ որքան կսիրես ինձի, Հիսուսը ցերկերը կփանա եւ կխաչվի մեզ համար։ Եվ Հիսուս մեզ համար խաչվեցավ։
Ավասիկ սիրեր սերը, որ արժեք ունի Աստծո կողմ, որտեղ մենք իր զավակներն ենք, Աստված մեզ չէ ստեղծած որպեսզի դատապարտ լինի, այլ ստեղծած է որպեսզի մեզ իրեն հավիտենական կյանքի մեջ առաջնորդեն։ Եվ այս բարերը խնդրել, պնդրել և դուրս առնել, երեքն էլ մեկ իմաստ ունի, գիտեք ինչ նշանակել, աղոթել, աղոթել սիրելներ, որովհետև աղոթքը սպասում է, խնդրանք է, պապակ է, աղոթքը բանալին է Աստուծո արկայության, ով որ գիտի աղոթել, նշանակել գիտի դուրը բանալ Աստուծո արկայությանը, և ով որ խնդրե, անպայման Աստված պիտի տա, Հիսուսը սա, ինչ որ խնդրեք իմ անունով, սեզի պիտի դրվի, ով որ փնտրեք սեզ անունով, պիտի գտնե, և ով որ փախե, դուրս զառնե, պիտի փածվի, Աստված դունը գնստի միշտ, Աստված չի բացակայել մեզ, մենք իրարու գսենք չէ, որ ես աղջիկ, գեզեկեր ես տունը, դունը չես նսիր գոր, Քոչը դսի գդրե դերդ դստե։ Ուրեմն հասա գաղոր խոսքեր ունի գրաբեն։ Պահակշական, չէ՞։ Աստված այդպես չէ, Աստված միշտ ունն է։ Կարևորը թուրը գզանես, Աստված թուրը կփանա։ Եվ ընդհակառակը, ոչ թե դու թուրը գզանես, Աստված թուրը կփանա։ Հայտության ովանու քրքի մեջ ինչ կսե Հիսուս։ Ավասիկ ես թուրի դիմաց եմ եւ թուրը կզառնեմ։ Ով որ թուրը փանա, ես իր հետը ընտրիկի մի դնստի։ Դերը հետը դունը ճաշի մի դիկա։ Երևա գայցեք, որ այսօր Ջորջ Բուշը ձեր դունը ճաշի կա։ Ինչ գրեք, ինչ լավակույն բան կա, գպրեք դիմացը, և վեց օր առաջ թուրը գպանաք, գսպասեք թուրին դիմաց, բաղի, ոտին և այլը։ Սիրելիներ, Աստված Հիսուս մեր թուրը գզառնե այսօր, մեր սրդի թուրը։ Եվ հետաքրքրական է սիրելիներ սակայն, թե վսին, որ այս երեք բառերը կնշանակի աղոթել, բայց Հիսուս այստեղ չէ ասել, որ աղոթեցեք, այլ գսեք, խնդրեցեք, ինչու, որովհետև աղոթելը շատերու համար դարձած է ռուտին բանը, բնական բանը, այսինքն բնական հավատացողը, լավ հավատացյալը, արդեն ինքը բնական աղոթներ ունի, հետևաբար գաղոթել, երբեմն գսկանք, չէ ամենքը սա, մեր ձեր խղճի վրա դնենք և մենք մեր անձին ասենք, աղոթք երբեմն դառնա մեր լեզվի մեջ ինչ, մեքենաբար, թութակի նման, գգրտենք միայն, և վերջը լսես մեկ որ աղոթքը դրիր, այո օրի, ինչ աղոթ, Աստված Եսայի մարգարեին բերնով գսե, չէ, ես զսված եմ այս մարդոց մեջ, որոնք իրենց շրտուկներով զիսկ բաշտեն, ադուր համար Հիսուս չսեր աղոթեցեք այստեղը, այլ գսե խնդրեցեք. Եվ մենք պետք է խնդրենք սիրելներ, պետք է պնդրենք դերը, պետք է մեր սրդերում մեջը մտնենք. Աստված մեր հետը աչքը փուկ չի խաղա, Աստված բայց մեր սրդի մեջն է, բարձավես մենք մեր սրդերում ենք, նայեցեք սիրտը որքան է, մոտ է մեզի, ամեն է մոտը, բայց մենք մեր սրդերում ենք, եթե մեր սրդի մեջ տապանցենք, այնադեն Աստված կգտնենք, այնադեն շնորհքի դռները կբացվեն մեր դիմացը։ Եվ հետաքրքրական ուրիշ բանը կա սիրելիներ, այս երեք բարերի մեջ նայեցեք Սուրբ Երրորդության ներկայությունը կա, շատ հետաքրքրական, նախատասյուն նորեն կարդանք մեր աչքի դիմաց, խնդրեցեք Աստծուն և պիտի դա ձեզի, հետևաբար խնդրել որ մե՞, Աստծուն մե՞, հայր, հետո գսե՞, խնդրեցեք և պիտի գտնեք, որու խնդրեցեք, Հիսուսի, երբ որ քանի անգամ մարդիկ Հիսուսին, դեր քեզ պնդրեցինք և չի կտանք, Հիսուսը սա, ինչու չի կտանք, ես ոսեմ, և նույնիսկ իր մայրը, 12 տարեկան էր, որ գործված էր, դղասում ուրը սսա, քեզ ամբողջ դեղեր պնդրեցինք և չի կտանք, և Հիսուսը սա, ինչու ինձ ուրիշ դեղ կպնդրեք, ես իմ հորս տունն եմ, և հորը դուրը դաջարն է, չէ, և առաքյալը գսե, ով է դաջարը, դուք, Սուրբոքին դաջարը, ուր կպնդրեք Հիսուսը, Սուրբ Աստվածածին է գերեցվում մեջ, Պասադինա, Վելի, Քոլորադո, ձովերու վրա, Նեյվիներուն կով, ուր կպնդրեք, Հիսուս ոս է, մեր սրդի մեջն է, մենք իր դաջարն ենք, և երորդ, փախեցեք և պիտի փածվի, Սուրբ Հոգին թուրները պիտի փածվին, Սուրբ Հոգին իր ինչ ունի, բդուղներ ունի, չէ,
Ես ու փոքին բդուկները ինչ են քաղաքացված նամակի մեջ կգարտան։ Սերը, խաղաղությունը, հարությունը։ Եթե բապար գտեսնեք Սուրբ Երրորդության այս ներկայությունը, երբ որ մենք Սուրբ Երրորդության անունով խնդրենք անպայման պիտի դրվի։ Մի կասկածի։ Մի կասկածի։ Դուք շարունակեցեք խնդրել, մի ուսադի եւ Աստված պիտի դա։ Ան որ հիվանդ է, դուք խնդրի Աստծո մեջ։ Աստված գիտե ինչպես պիտի բժշկե։ Գրնալար մեր մարմին չբժշկե, մեր հոգին կբժշկե։ Ինչպես որ անդամալույցին Հիսուս նախ չբժշկեց իր մարմինը, ասա մեղքեր քեզ ներված են, հոգին բժշկեց։ Եվ հոգին ավելի է քան մարմինը։ Բայց խնդրեցեք ինչ որ ուզեք Աստծո մեջ։ Եվ իրեն 11 համարները նայեցեք գսե։ Ձեր մեջ գահայմը որուն զավակը հաց ուզե եւ ինք քարդա անոր եւ կամ ոց տա եւ զավակը ցուկ խնդրե։ Արդ եթե դուք որ չար եք, գիտեք ձեր զավակներուն լավ բարգեւներ տալ, ձեր եկնավոր հայրը որքան ավելի լավ բարգեւներ պիտի տա անոնց, որոնք կդիմեն իրեն։ Երևակայեցեք որ մեկը զավակը հաց ուզե եւ հանկարծ բաբանսե այսօր հաց չի գա, այսօր քարբի դու ես։ Կամ զավակը ասե բաբա այսօր խթում է ցուկ ուդենք, այսօր ցուկ չի գա, ոց մի դու ես։ Վա՜ո, այդպեսի հայրը լան է։ Քշքշ դուրս։ Հայր թողջը տա։ Հիսուս կսե, դուք որ չար եք կսե, մեղավոր եք, եւ սակայն գիտեք ձեր զավակներուն լավագույն բարգեւները տա։ Հապա որքան ավելի երկնավոր հայրը։ Նայեցեք այստեղ Հիսուս հացի եւ ցուկի մասին խոսի։ Միշտ Հիսուսի կյանքի մեջը հաց եւ ցուկը չէ, Հիսուս ամենակամ հաց եւ ցուկ կորտներ։ Ինչու՞, որովհետեւ աղքատ տասակարգ էր դիմացնել։ Խավյար միջորդներ դե։ Չէ, խավյար չի դար մարդոց, կամ հարուստ հարուստ ճաշը չի դար։ Ոչ խուզի չի դար իրենց, ոչ ան ինչ գիտեմ, գավուրմա մի դար։ Այն բարս։ Այն խոսքով իս Աստված այն մեզի ամենն բար ճաշեն են գուտա։ Ամենն բար շնորհներ են գուտա սիրելիներ։ Եվ այս մեկը կարևոր է մեզի համար։ Կարևոր է սիրելիներ, որովհետև մենք պետք է գիտնանք որու գաղտենք։ Անցյալի աստվածներ կային, որ մարդիկ գաղտեին, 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 աստվածները չէին լսել։ Ինչու՞, որովհետև իրենց ցերկով շինված էր, տախտակ է, բրոնզ է, երկաթե, արև, անձրև, ինչ գիտեմ, ձար, շուն, գադու, արջ, չգիտեմ, եւ այլն։ Ամենը բանը գաշտեր։ Անոնք ինչ միտան, երևակայցել այսօր Հնդկաստանի մեջ բամ գացեր մը գա, որ գով գմաշտեն։ Գով գմաշտեն, հետո բապար գովի միս չեմ դեր, պնագանապար, իրենց ասվածի միս, ինչու ես միտուտ եմ։ Եվ երևակայցել գովերը ազատ են, եվ որ շուգաները գերտան, բազարի հանումները գերտան, եւ գովմը հանգարց աղվոր, ախորժապեր, գարաչեղեն դեսավ, գերտա աղվոր մը գուդե այդ բազարի մեջ են, եւ մարդիկը գերգրպակեն, որ իրենց աստված իրենց կով ընտրիքի եկած է, ճաշի եկած է։ Ադ գով ինչ պիտի դա իրենց։ Կամ ոյե մեկ գուրկ։ Մենք հարը դարձրելներ ասիկա իմիջայլոց, նաև երդասարդներուս։ Անգար ծենյակ կմտնեք, ինձի պատահած է, այսուկ մեր զավագին սենյակնի ներս կմտնեմ, տակն ու վրայություն ամեն չկա, բացի Հիսուսի նգարեն։ Ամեն դեսակ նգարներ կան, բացի Քրիստոսի նգարեն։ Կամ բացի խաչեն։ Կամ բստիկներուն գսես, որ գիտես հայրը ով է, որդին ով է, Սուրբ Հոգին ով է, չի կա պատասխան։ Բայց գիտես ով է, ինչ գիտեմ, այսինչ Մայքլ Ջորդանը, Մայքլ Ջեքսոնը, Մադոնան եւ այլն, դուք ավելի լավ գիտեք անունները։ Ամեն մարդ գիտե, եւ երբեմն ծնողներ կան գհպարտարան, իմ դղաս բոլոր Հոլիվուդի դերասաններուն անունները գիտե։ Աֆերը, բրավո, բրավո։ Միսը, օ, իմ դղաս բոլոր Lakers-ի խաղացողներուն թիվեր եւ անունները գիտե։ Աֆերին, բրավո, շատ լավ։ Ինչն է ասիկա։ Թող գիտնա դիկա։ Բացարձակ երբով մեկը դեմ չէ, բայց ամեն ինչ անդեսել եւ ադոր երևեն երթալ, հանկարծ կտեսնեք TV-ի մեջը, երկիչ մի լաձե Գերգեգոր, վառը մարդիկը գբադրդվին որ գուլան որ ինչ կա, երկիչը Գերգեգոր, կամ ժակետը դերը։ Կամ մազին Տեր մի ինգերը եւ մեկում վրա ինգերը։ Շուգայի վրա հիմա բան է ծախի գոր, մեկումը ցիտը, ցիտը ձամեր ձամերը ծախման էր։ Գտեսնեք չէ սիրենը որ կան, հետևաբար նյութականացած եւ ըստորին կյանքի վերածած էր։ Գենթանիներ այդպես չեն ներ։
Եվ ինչ պետք է խնդրել հետևապարաստուց մեզ սիրելներ։ Աստված մեզ ուտա եւ հոգեւոր եւ մարմնավոր մեր բոլոր մեծներ։ Ինչպես որ մամը բիլի զավակներուն դուն դե խանութ եւ այլը դա, Աստված մեզ ամեն ինչ ուտա։ Աստուծո մեջ ընտրենք եւ եթե նույն այս հատվածին համապատասխան հատված նայեք Ղուկասու ավետարանի մեջը, ոնդեղ է գսես սիրելներ, որ Աստված երկնա Սուրբ Հոգին պիտի դա անոնց, որոնք իրեն կդիմեն։ Ճիշտ նույն բացառությունը, նույն համապատասխան բաժինը Ղուկասու 11-րդ գլուխ 13-րդ համար գսես Սուրբ Հոգին պիտի դա։ Եթե որ մենք Սուրբ Հոգին ունենք, նշանակե որ ամեն ինչ ունենք սիրելներ մեր կյանքի մեջ։ Ամեն ինչ, ամեն առավելություն։ Եվ Սուրբ Հոգին ինքն է, որ մեզ կգերակցի մեր ամբողջ կյանքի ընթացքին, կզորացնի մեզ, մեզի վերստին գծնի մեր կյանքի մեջը եւ Աստուծո զավակ կդարձնի։ Կարևորը մենք սիրելներ Աստուծո վստահենք։ Նույնիսկ եթե որ մեզի դված բանի մեջ Աստված, եթե քարտը դինեսի, հացի փոխարեն, մի վախնա, գերեք այդ քարը։ Դժվարություն եթե կարծեք, որ լա, գերեք, մի վախնա, որովհետեւ Աստված մեզի քար չի դար։ Իրականության մեջ այդ քար ծեվացող Երևույթին եթե Աստված մեզի մեծ ապը պահած է։ Գբադայի չէ մեր կյանքի մեջ հաջախ։ Մենք հանգարցվամ գլա, կսենք, ուֆ, լավ որան առաջ կուզեի գոր չբադայեցավ, կամ սիրտես ուրիշ բան ուզեի։ Բամը գբադայի չէ։ Եվ վերջ ավելի լավին կդիրանան, կսենք որ, օ, լավ որան չեղավ։ Եթե դուն կփնտրենք, դուն կփնտրենք, դարիվը դուն կփնտրենք, չլար, չլար, գներվին, կտշկոյին, կգրվինք, մեր ամուսինի հետ կամ ամուսինը գնոջ հետ եւ այլն, չլար, չլար, եւ հակառակ որ 10 հատ կսրա դուն կդեսնե, բայց վերջը հանգարց հաջորդ տարի դու մը կդեսնեն շատ սկանչելի, որ նախաբես չեն դեսած, իբ չեն արի երևակայել, որ այդպես դու մը դարնեն, հանգարց կսեն, օ, լավ որա չեղա միստունը։ Աստված ոյդ եւ գիտես սիրել մեր մեզի շնորհ եմ դարի։ Գիտե հարմար ժամանակին լավակույնը դա։ Կարևորը ոչ թե ունեցած թե, այլ կարևոր ունեցածը փավարարվին է։ Գիտնալ ինչպես փավարարվին։ Եվ այս կանը այս դողի մասին անցնենք ամենեն կարևոր եւ քլուխ կորցոց Էվերեստը, այս բոլոր լերանկարոսի 12-րդ համարը գսե ոսկյա կանոնը, the golden rule, ինչն է։ Ինչ որ գուզեք, որ մարդիկ ընեն ցեզի, նույնը արեք դուք անոնց, այս սկզբունքը իր մեջ կխտացնի օրենքն ու մարգարեներու ուսուցումները։ Ինչ որ գուզեք, որ մարդիկ ընեն ցեզի, դուք ալ նույնը արեք իրենց։ Այս նախատասությունը իր նմանը չի ունեցած ամբողջ բավության մեջ։ Հրեա ժողովրդի կյանքի մեջ շատ նախատասություններ կային։ Այսպիսի նախատասություն չի եղած։ Եղած է շղթական ծևով, ասիկա թրական ծևով, հիմա կբացատրեմ ինչ նշանակի շղթական կամ թրական ծևով։ Երևակայեցեք, եթե մենք ամենքս այս աշխարի մեջ, այս սկզբունքին, այս միամեկ նախատասության վրա համացայն ապրեինք, այս նախատասության համացայն, աշխարի մեջ պատրաստ գնա, աշխարի մեջ իրարու վիճապանություն գնա, իրարու մաս կաշկրդուկ բզկտուր գնա, համնա չելի, աշխարի մեջ միան խաղաղություն։ Այս միայն մեկ նախատասություն։ Եվ այդ օր համար Հիսուս սկսե աստծո մեջ կխտանան օրենքի եւ մարգարեությունները։ Հիսուս ուրիշ տեղ մնալ գսե օրենքի եւ մարգարեությունը կխտանան աստծո մեջ, ի՞նչն է։ Սիրեք ու դն ու թշնամիտ կամ սիրեք ու ընկերդ ու անցիքես։ Որտե՞ն է։ Եթե ասեք նույն նախատասությունը, սեր, սեր, երեք դար։ Ամենը մեկ բանկոց դառնե սեր։ Որ շատ քյուրին կհնչելի եւ սկանչելի կարոզներ կտան խոսել այսօր մասին։ Բայց ապրիլը եւ այ մարդիկ այս կանոնին չեն ուզել հրաժարվել, չեն ուզել դեպի, որովհետեւ իրենց անցավիլի կսիրեն, որովհետեւ եսասեր են։ Եթե ես եսասեր եմ, ինչպես կգնամ թիմացինը սիրել։ Չեմ գնար սիրել։ Ինչպես կգնամ թիմացինիս բարի կնեմ։ Չեմ գնար նեմ։ Եվ ասենք որ ասիկա շղթական չեն սիրելներ, ասենք որ դրական է, ինչպես, նեգատիվ չէ, այլ պոզիտիվ է։
Ինչն է նեգատիվ բաժինը, ինչն է ժխտական բաժինը։ Ժխտական բաժինը այն է, որ մարդիկ կսեն. Ես մեգումը վրա չեմ ասել, մեգ նա ինձ վնաստող չի ասել։ Ես քու գործերը չեմ խառնվի, դու նալ իմ գործերս մի խառնվի։ Եվ ընդհանրապես մեր կյանքի մեջը երեք կապիկները կան, չէ՞։ Չտեսա, չլսեցի, չխոսեցա։ Ասիկա քրիստոնեական չէ։ Արդեն գաբիկներն արդեն մարդը լայն է, քրիստոնյակը լայն, իրենք գսեն, որ մեզի այդ ձևերով մի տնենք։ Վերանը կոց, ականչը կոց, աչքերը կոց։ Այդ ձևով մեզի մի տնենք գսեն, բայց գաբիկները խեղջերը ոտե չեն ասկնա, մարդիկ նալ վրան ինգ կանեցնենք որ։ Ես թա պուտ տանամ մարդությատը։ Որով դեր սիրելներ թյունին է ասել, ես մեկում վրա չեմ ասնել, մեկ նա ինձ նրաստող չի ասնել։ Բայց քրիստոնեությունը ադիկա չէ։ Քրիստոնեությունը գսեն, չի պավել միայն ուրիշին վնաս չի ասնես, այլ պետք է ուրիշին արի կնես։ Հրագանց է որ, ահամասիկ ադուր համար գսեն, ինչ որ գուզեք, որ մարդիկ են, նույնը թու գրեք, նախ մենք պետք է ենեք։ Եթե գուզեմ, որ եղբայրս ինձ հարկե, ես պետք է հարկեմ։ Եթե գուզեմ, եղբայրս հետս հաշտվի, ես պետք է հաշտվի։ Եթե գուզեմ, որ ինձ մեկը իր ձեռքը երկար եւ օգնե, նախ ես պետք է օգնեմ։ Եթե գուզեմ, որ մարդիկ ինձ հավատան, նախ ես պետք է հավատամ նաև ուրիշներին։ Եթե գուզեմ, մարդիկ ինձ բարի կնեն, ես պետք է բարի կնեմ։ Ինչպես որ Սդախոսին դունը գրագին գածե, մարդ չի հավատացած։ Ինչու՞, որովհետև ամեն անգամ սուտ խոսել է մարդոց, որ ացել է գրակ, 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 վազել է մարդիկ գրակ չի գա։ Մենք այլ սիրելներ, երբ որ Սդախոսի նման լակ, այսինքն սուտ բաներ խոսի, մարդիկ չեն ասի մեզ օգնության։ Երևակայեցեք, եթե մեկը ինձի մեկ լիտր արյուն տվավ, որովհետև իմ արմինս արյունի պետք ունի, ես որ կան երախտաբարդ կլամինեմ, և եթե այդ նույն անձը արյունի պետք ունենա, և ես կարող եմ, չեմ դա, եթե չտաս արդեն ապերախտաս, իսկ անպայման ունես, սիրելին է, Հիսուս իր ամբողջ արյունը տվավ մեզի, ոչ թե քիչը, ամբողջ արյունը կամեց։ Եվ Հիսուս մեզ մեջ չի բանջել, որ մեր արյունը։ Գիտեք ինչ կբանջել, որ իրար սիրեն։ Նայեցեք, Աստված այնքան այլասեր է, անանցնասեր է, իր անձը չի սիրել, որ Հիսուս չսավ, ինձի պիտի սիրեք, և ոչ ուրիշին, ասավ իրար սիրեցեք։ Եվ այս է սիրելներ կարևորը։ Հիսուս մեզ հրավիրեց մարդասերը լալու, առաջ որ Աստված ասել լասել։ Ադուր համար առաքյալը գսե, գեղձավոր, ինչպես գսես, որ Աստված գսիրեմ, երբ չես տեսնել, միշտև ընկերդ, որ գտեսնես, կշոշապես իրեն, երբ չես սիրել։ Եվ վերջին բաժին ար սիրելներ չեր կարելու համար, կարելի է երկար խոսիլ, բայց չեր կարելու համար, նեղ դուրը, երկու համար է, նայցեք ինչ գսե Հիսուս։ Մտեք նեղ դռնեմ, քանի գորուստի դանող թուրը լայն է եւ ճամբան ընդարձակ եւ շատեր կմտնեն անգեր։ Մինչ դեպի կյանք դանող թուրը նեղ է եւ ճամբան դժվարին եւ քիչեր միայն կգտնեն զայն։ Մտեք նեղ դռնեմ։ Թուրը ինչ է սիրելու։ Թուրը սկիզբն է ամեն ճամբին, չէ՞։ Երբ որ դու դուրս պիտի լես, պատուանը չես իշնել, ոչ կան բալկոնի վար գծածքիս։ Ճամպայի լենու համար ուրգի կելես, թուրը կելես։ Եթե պապար թուրը ըսկիսն է ամեն ինչի։ Մարդկային գյանք հաջախ նմանցված է սիրելներ ճանապարհորդության, ճանապարհի։ Եվ գիտեք, մաշալլա, ամերիկայի ճամպաները այնքան մեծ են, որ ներսը ճամպային երթակն ամեն անգամ ինչի կանտիպիկ։ Ստոպ սայնի եւ խաչմերուկի, քրոսրոդի, չէ՞։ Խաչմերուկ։ Ամեն անգամ կարծեք, որ խաչմերուկի վրա ես, այս ինչ եւ այս ինչ։ Մեր կյանքն է խաչմերուկներ են սիրելներ, խաչմերուկներ են, սակայն մեր դիմացը գարելույություններ միշտ կբացվին։ Հանկարծ խաչմերուկի մը կհասնիս, կսես, այս ճամփեն պետք է գնամ, թե ոչ այս ճամփեն։ Չես գնամ երկու ճամփա ընդրեմ միասին։ Եթե երկու ճամփա ընդրես, թե դիմացի շենքի կպակիս։ Կամ աջ, կամ ձախ։ Նույնպես այս սիրելներ, Հիսուս կսե երկու թուր կա, մեկ ադը լայն է, եվ շատ թյուրին է մտնելը,
բայց այդ ուրը գորուստի կգտանի գսեն, իսկ միշտ ալ գսեն նեղ է։ Հիսուս չէ սեր կեզի, դու մարդ մարդավոր ես այս ուրեմը տել, ոչ, Հիսուս կեզի կհրավիր է։ Մենք որ ուրը պիտի ընտրենք, ինձի պատասխանի տակ, ոչ այլ ես պիտի պատասխանամ ձեզի, իմ անձիս, ամեն մեկս իր ուրը, դու մտածե իր ուրը։ Ուրը նեղ, առաջին ուրը սա լայն է Հիսուս և բաց է, շատ էր գերտան, հանկարծ կտեսնեք, որ դեմը գասնի, երկու ուր գա, կտեսնեք, որ այս ուրի մեջը մարդիկ շատ կմտնեն, իսկ միս ուրեն ներս քիչ մարդ կա, կմտածեք դուք, այս ուրեն մարդիկ շատ կմտնեն, ուրեմն կնշանակում ճիշտ ճամփան ասե, ես առաջ ճամփան երթամ, և գերտան կա ճամփան։ Մեր կյանքի մեջ շատ կպատահի աջախ այդպիսի ներներ, մարդիկ, որոնք չեն գիտեր կողնորոշվի, չեն գիտնալ, թե ինչու համար եկած են աշխատ, եթե չեն գիտեր ինչու համար գաբրի, կտեսնեն, որ այս գյանքը շատ կերտա, հատը գսե, այս գյանքը բրնենք, առանց գենալ մտածելու, որ գեցիր, կարդեսը սպան, կարդեսը ինձ ցույց տա, որ ուր է ճշտացես, և կարդեսը սիրելին է Աստծո խոսքը, կարդեսը բացեք, Աստծո խոսքը բացեք, որ ցեզ իսկ որ այս ծեթուրը, այս նեղթը, և ինչու նեղ է ուրը գիտեք, որպեսի, երբ որ մտնես, քուհին նկարագիրդ ետևը ծկես, թուրին ետև ծկես, թուրը նաև նկարագիր է սնում, և որ ներս կմտնես այլևս նոր կյանք է, չես կնար հին կյանքով ներս մտնել, և որ օձը իր մորթը պիտի փոխե, ինչի մեջ ենք անցնի, պարակ ջուղերու մեջ ենք անցնի, որպեսի մորթը կերտվի ելը, չէ, թուրը երևակայացեք այդպես, ներս պիտի մտնեք, հին նկարագիրը պետք է դուրս տրեք, դժվար է թեև, բայց ով որ մեմը ներս մտավ վերջացավ, թեև զարիվեր է, թեև քարքարոտ է, բայց սիրելիներ, Հիսուս կողկոտայի վրա էր, մենք Հիսուսի հետ կողկոտային վրա գելենք, խաչը գարնենք, ետ գիչնենք Գետրոնի ծորը, ուր որ Գեցսեմանի բարձը գա, բայց բարձի մեջ չենք մնար այդ փորձության մեջ, կպարսնանք ուր ցիտենիացները, ուր որ Հիսուս համբարձավ, մենք այդ դժվարությունները գիչնենք և կպարսնանք ցիտենիացները, Հիսուսի հետ հարություն գարնենք, Հիսուսի հետ կպարսնանք, մարգարեները միշտ կսեին սիրել, Մովսես մարգարեն ինքան, եւ որ բոլոր օրենքը տվավ երկրորդ օրինացկրքի վերջավորության գսե 30-րդ գլուխ, գսե դուք հիմա որ բարին եւ չարը գիտեք, հիմա որ կյանքի եւ մահվան դանող ճամփաները գիտեք, դուք գսե բարին ընդրեցեք, կյանքի դանող ճամփանը ընդրեցեք, որպեսզի հավիտենական կյանք ունենան, մեզյալ այսօր լողված է այդ խոսքը, Երեմիա մարգարեն անունը գսեցին նրան, իսկ Եզեկիել Մարգարեի 47-րդ գլխու մեջ կպատմվի, թե ինչպես ինքը դեսիլքը կտեսնե և կտեսնե, որ Աստուծո քահին ջուրը կբխի, սկիզբ այդ ջուրը գսե, ոտքերու ստայներ և գրծականեր մեջ են գսե, երբ որ գսե հազար մղոն կացի, այդ ջուրը ձունգերուս պարսացավ, երբ որ ավելի կացի, այդ ջուրը գողքիս պարսացավ, գոնկերուս, երբ որ ավելի կացի, գուրցկերուս պարսացավ, իսկ երբ որ կացի, դեմը հասավ գսե, այնքան մեծ գետ եղավ, որ այլևս չէի կռնալու, անիկա սիրելիներ Աստծո շնորհքն է, մենք Աստծո շնորհքի մեջ եթե մտնենք, սկիզբը շատ փառակ ջուր է մեզ յաման, որքան խորանանք Աստծո խոսքը դառնա վարար ջուրի, հոսող ջուրի, զորավոր մեծ գետի, եւ այնա դեն կռնանք Աստծո շնորհքին հաստի։ Ես կուզեմ այստեղ բաղել սիրելիներ, եւ ուզեմ ձեզ մեր յուրաքանչյուրին ասեմ, որտեղ Հիսուսի դանող ճամփան նեղ է, բայց Հիսուսի դանող ճամփան քաղցն է, որտեղ Հիսուս ինքը սա, ինձ եկեք դուք բոլոր հոգնածները և ծառապերնվածները, և ես ձեզանքիս մի դամ, արեք իմ լուծս, որ քաղցն է, և թեթև, անոնք, որոնք Հիսուսի լուծը գարնեն, այլևս քաղցությամբ կտան, մահեն, մութեն, երբեք չեն վախնա, չեն սարսափի, գսարսափին անոնք, որոնք Հիսուսի հետ չեն, ինչու, որովհետև երբ որ մանուկ մեր բաբայի մամային ձեռքին բռնած է, չի վախտար երբեք, իսկ լայն դանող ճամփու մեջ Հիսուս չգա, նեղ ճամփու մեջն է, Հիսուս ոչ թե քեզ ձեռքին բռնած է, այլ դուն փուլաս Հիսուս ինձի շարգի, Հիսուս քեզ կրկած է, ինչպես որ մամային գսե, զավակ մամա հոգնեցա,
Մաման ի՞նչ կնեի գսել լավ հոսքեցիր ես միայնս կտա տուն վերջ եկուր օգնությունը դառնել այդ վերջ։ Ինչ կնե գշարկե չէ որքան ալ մաման օգնած լավ որքան ալ Հիսուս մեզի համար խաչված լավ սիրելն էլ մեզ գշարկե մի բախնակ իրեն անցնեցեք ծեր ամեն տեսակի հոգերը ամեն տեսակի նեղությունները դերը որով դեր քաղցրե ճաշակեցեք եւ դեսեք զի քաղցրե դեր մոդեցեք Աստծո Եթե դի դեսեք որ Հիսուս տարբեր քաղցություն ունի դրա ցերկյանքը։ Հետևաբար ամբոպելով այս ամբողջ այսօրվա սիրելը ոչ թե տադենք ուրիշները, այլ տադենք մեր ոգիները։ Ոչ թե ուրիշին աչքի մեջի բզդիկ մեղքը նայինք, այլ մեր սրտի վրա ծանր տված քերանը դուրս բերենք։ Ինչպես որ Հիսուսի քերեսմանին դիմաց քարմը գար, մեծ քարմը գար, այդ քերեսմանը մեր սրտերն է սիրելը։ Հրեն քարը Եվ Քրիստոս պիտի հայտնաբերի մեր մեջ սրտերում։ Խնդրենք Հիսուսին։ Ինք պիտի դա մեզի։ Ամբողջ հոգիով խնդրեցեք։ Ամբողջ հոգիով դերը խնդրեցեք։ Ամբողջ հոգիով դիրոջ թուրերը զարգեք։ Դերը իր թերները պիտի բանա, որովհետև հայրը, որովհետև Աստված ամեն ինչ կուտա մեզ։ Եվ ընդրենք այն ճամփան, որ մեզ Աստծո գարաճնորդ է, եւ ոչ թե այն ճամփան, որ մեզ Աստծո մեկ եղած է։ Թող ցեր Հավատք Աստված հազարաբադիկ ավելին։ Ձեր ընտանիքներ Աստված առաջնորդ է խաղաղության ճանապարհին։ Եվ ինչ որ խնդրանք ունիք Աստծո մեջ, Աստված ձեր բոլոր փարի խնդրանքները կդարե ուշ կամ գանուն։ Մենք կարոտենք որ գանուն կդարե, բայց Աստծո կողմ ժամանակ չի գա։ Անհամբեր մի ելա։ Համբեր է, որ համբեր է։ Որքան համբեր եք, այնքան համբեր է Աստծո։ Եկեք այս հոգեով սիրելներ Մենք կարտանք մեր երեգոյան աղոթքը եւ հետո մեր սրդերու խորերեն այսօրվան դերբորմյան Աստծո թուրը զարդելու աղաչանքով դիմեն։ Խնդրենք որ Աստված թերները բանա մեր դիմաց։ Եվ հավատացեք որ դերը անկուտ չէ, դերը զագեն չի նայի որ ով է եկողը, այլ դերը գնայի որ մենք ինչ հոգիով իրենք ենք։ Կարտանք միասին, ով կտած այր, Բարեխնամ արարիչը բոլոր բարածներ։ Ընդունեք ես ծառայողներս այս մաղթանքը երեկոյան այս ժամանակ։ Թուն որ արադորեն կուպարի վարկերները դաս բոլորին։ Որ մեր դեր ամբողջ աշխարհին եւ մարաբանդ հուսուր եկրեցի։ Հիվանդներուն, վշտահարներուն, ճամբորդներուն, նավորդներուն, խոստովանողներուն, ապաշխարողներուն եւ հանգուցյալ հոգիներուն։ Որով եւ դուն ամենագալն է հիդես մեր մերկերն ու կարիքները մեր խնդրածեն եւ քիցածեն ան ավելի որդի հիմ եւ ամենասուր հոգի հետ միասին քեզի գայե բարքը շանություն ու բադիվը այժմ եւ միշտ եւ ավիդյան սարգեից ամեն բարի շարականն աղոթքի ներկական Քրիստոս ավիդենական թակավոր որ դիեզերքի բրկության համար գպարավորենք ես մեր հայրենուն Աստված, գամովին հանցնարի չարչարակները եր մեզի համար մահը ճաշակեցի, գպարավորենք ես մեր հայրենուն Աստված, քերեսմանի մեջ դեմով կնկվեցար եւ մահվան հանցակի գնիքը չնչեցի, գպարավորենք ես մեր հայրենուն Աստված, Ու Աստված մեր բոլորին հանցանքը չնչե եւ մեզ քերեսմանեն դուրս բերե ոգևոր քերեսմանեն եւ իր ոգևոր արքայության մեջ մնային ներկայություն դարձնես։ Եկեք այս օրիով դեր ողնենք։ Oh.
երանձամիմից, որ միակ երեմ իշնորացը սրպողդույն, երկայ կարավություն և դեր իսուս երիցի ընձեզ ընտամենեսյարը, ամեն։ Ուզեմ ոգևոր կրոչ շնագարություն այդ է, որ կումար մա իբա�